Սենց մի հատ կարգավիճակ կա, այն որ սենց 18-ից 19 տարեկան տղերք, սենց սևի մեջ, լրջի մեջ ապրած, առաջ տված չոլկեքով, սենց երկու ընկեր ուրեմն նայի իրար թև մտած, այսենց իրար թև մտած, քայլում են այդ նույն պտույտի մեջ։ Հենց մի հատ ստիլնի հագնված տղա է անցնում ջինսերով բան, ման, սրանք մարզանև գեյ է։ Իրանք թև մտած, գեյ է։ Դե լավ, ախպերս, ես հելա, բայց գեյ է էնի ա։ Աբսուրդ է։ Նույնը վերաբերվում է աղջիկներին, ես մինչև հիմա չեմ հասկանում, ինչ են իրար ձեռք բռնած աղջիկները պտտվում։ Խեն, էդ ինչ ա, խեն իրար ձեռք բռնած պտտվում, քայլում, մեկը մյուսի, ինձ, չգիտեմ, էդ էլ երևի ուրիշ գույնն ա զարգանում Հայաստանում, չգիտեմ, այդ ամբողջ պտույտի ժամանակ այնքան են ֆռում, որ մի հատ կաֆեում մի հատ տեղ բացվի, որ էդան չոտքի զիլնայի տրամաբանությամբ, հոպ, զիլինա, նստենք։ Եկավ գարունը, գնաց, այն որ մենյուն վեկալմը 2 ժամ նայում, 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 ու 2 ժամ հետո նոր ասում է, ինձ մի հատ սուրճ։ Ու այդ մի կոֆեի բաժակի շուրջ, այդ 50 գրամանոց կոֆեի բաժակը ինքը 3 ժամ խմում է, մինչև բոլորը նկատեն, որ ինքը Օպերայի կաֆեում է նստած։ Ստեղից հետևություն, ուրեմն մի բաժակ սուրճի կողքին հայը ավելի երկար է նստում, քան թե կաշառակերության հոդվածով։ Համեմատեք ու կտենաք, որ այդ ամեն ինչը տենց է։ Ով որ էլ են զույգերներ, որ չգիտես, խի փող չկա, որ գոնե ընկերուհու հետ նստի սրճարան ինչ-որ բան, գարուն ա դե արդեն, վրաց դառնում է ռոմանտիկ։ Կյանքս ես գարնանը սիրում եմ լինենք բնության գրկում։ Տենց ա, եթե շատ փող ես ունենում, ռոմանտիկան կորցնում ես։ Ով փող չունի, ինքը ռոմանտիկ ա, որովհետև մի հատ, չգիտեմ, ես միշտ պուճուր-մուճուր հիմա նվեր ա առել, մի հատ, չգիտեմ, ասմունք ելով ա նվիրում, հելնում բալկոնում ա դնում, տան դեմ, դռան դեմն ա դնում, փող ունես, տալիս ես, ասում ես, գնա քեզ համար ինչ ուզում ես առ։ Չկա դեռ ռոմանտիկան։ Ընկերուհուն վերցնում ա ուղիղ նաբերեժնի։ Իջնում են, հա, գետակը եփում ա, նստած են, ծիտիկները ծլվլում են, երկու հատ պաչիկ, մաչիկ, վերջինը մի քիչ երկար պաչիկ, մի քիչ ավելի ա երկարում պաչիկը, ու մեկ էլ, հապ, գնաց։ Գնաց։ Շատ երկար։ Այդ ձրի ա, որովհետև ժամ չի ֆռում։ Ուրիշ տեղ էլ մի հատ անկյուն, մի հատ բան, պտի գային ասեն կամ ախպեր, մենք փակվում ենք հելը, կամ էլ հաշիվը փակեք։ Չէ, ստե լավ ա, նայ, իրանց համար է, որ